18 թվականի այդ դեպքերը, այդ գյուղի ավագանին, ինքը ամեն դեպքում գյուղի մարդ էր եւ ինքնասիրություն ուներ, արժեքային, ընդհանրապես գյուղի մարդիկ արժեքային ինչ-որ համակարգ են ունենում, եւ այդ նման արժեքային համակարգ ունեցող մարդը իր, նույնիսկ իր հողի, իր բոստանի անունը չի դնի ինչ-որ մի հատ Թրամպի անունով։ Սա նաև ինչի մասին է խոսում, որ այս մարդը աշխարհընկալում եւ աշխարհըմբռնողականություն չունի։ Իր մոտ աշխարհըմբռնում նույնիսկ չկա։ Ինքը չի հասկանում, այսինքն մենք խոսում ենք, չէ, որ հայոց հողը հենց նենց չի տրվել։ Ամեն հայոց հողի ամեն մի պատառի վրա, հենց հայտնի խոսք ունենք, չէ, պատառի վրա այրուն կա։ Հիմա դու ասում ես, որ մենք հավատում ենք դրան, որ հայոց ամեն հողի վրա, ամեն պատառի վրա այրուն կա, իսկ այդ հողի վրա ինչ որ մի հատ խամաճիկի անուն դնելը, դա անարգանք է։